Խաղաղություն ձեզ, սիրելի բարեկամներ, ձայն խաղաղության հաղորդաշարն է եթերում։ Այսօրվա կիրակին մենք լսում ենք ավետարանը ամուսնության մասին, Սուրբ Մարկոսի ավետարանը, որը մեզ բացատրում է, որ ամուսնությունը աստվածադիր խորհուրդ է, և ամուսնությունը լինում է մեկ հոգու հետ, մեկ անձի հետ և ընդմիշտ։ Կաթողիկ եկեղեցին միշտ հավատացած էր, և մինչև այսօր տպետ հարցեր էլ կային վերջերս, թե արդյոք կարելի է երկրորդ անգամ ամուսնացնել մարդկանց, որովհետև շատ-շատերը այսօր բաժանված են մանավանդ Եվրոպայում և ուզում են մոտենալ Սուրբ խորհուրդներին, խոստովանվել և հաղորդվել, և այդ հարցը ծառացած էր եկեղեցու առջև, և սակայն նորից և նորից եկեղեցին նույն պատասխան է տալիս, որ Քրիստոսի խոսքը մեզ թույլ չի տալիս երկրորդ ամուսնությանը, որովհետև ամուսնությունը արտացոլում է քրիստոնյաների ամուսնությունը, որը սրբազան խորհուրդը, որը շնորի նշան է և Աստուծո ներկայության և ներգործության մեր կյանքի մեջ ճանապարհն է, արտացոլում է Քրիստոսի և եկեղեցու միջև սիրո կապը։ Պողոս Արաքյալը ասում է Եփեսացիներին ուղված նամակի 5-րդ գլխում, որ ինչպես հնազանդվում է եկեղեցին իր տիրոջը, նույնպես կինը պետք է հնազանդվի տղամարդուն, իր ամուսնուն, և ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցի իր անձը մատնելով եկեղեցու համար, նույնպես տղամարդը պետք է սիրի իր կնոջը, և ասում է, ես խոսում եմ եկեղեցու և Քրիստոսի միջև այդ հարաբերության մասին, ուստի քրիստոնեական ամուսնությունը արտացոլումն է այդ սիրո հարաբերությանը, որը երբեք չի դատարում։ Քրիստոս երբեք չի ուրանում մեզ, երբեք մեզանից չի բաժանվում, եկեղեցի էլ չի բաժանվում Քրիստոսից։ Քրիստոս խաչի վրա ամուսնացրեց եկեղեցի իր հետ, վսակեց այն։ Մենք երկում ենք շարականի մեջ ուրախ լեր Սուրբ եկեղեցի, կանձի այսօր Քրիստոս արքային վսակյաց սկես խաչիվն յուրով։ Այսօր երկրորդ կիրակինը ըսկնի խաչի, և խաչից հետո անդրադառնում ենք այդ սիրո հարաբերությանը, որը կա Քրիստոսի և եկեղեցու միջև, և որը եղավ մանավանդ խաչի զողով։ Քրիստոս խաչով պսակեց մեզ իր հետ։ Հիմա մեր ամուսնությունը նաև խորհուրդ է, մասնակցությունը Քրիստոսի և եկեղեցու միջև սիրո հարաբերությանը։ Դրա համար ինքը անբաժաների է, անլուծաների է։ Եվ Քրիստոս այսօր ասում ավետարանում, որ ինչ որ Աստված միացրեց, մարդը տող չբաժանի։ Եվ ոմանք ասում են, Մովսեսը իրավունք տվեց բաժանվելու իրենց մովսիսական օրենքի մեջ, տղամարդը երբ որ ուզենար կարող էր բաժանվել, նույնիսկ եթե աբուրը աղի էր, արդեն պատճառ էր, որպեսզի կնոջը արձակեր։ Կինը այնտեղ շատ արժեք չուներ, բայց Քրիստոս հիշեցնում է նրանց, ձեր խստասրտության պատճառով գրեց այդ պատվիրանը, մինչ դեր առաջագործության սկզբից աստվածարու և էք ստեղծեց նրանց։ Եվ դրա համար, եթե մի մարդ արձակի իր կնոջը և ուրիշին առնի, շնություն առած կլինի, և մի կին եթե տողնի իր ամուսնուն, և ուրիշ մարդու կին լինի, շնություն առած կլինի։ Այդ Քրիստոսի խոսքի վրայով մենք չենք կարող անցնել, և չենք կարող ոչ մի փոփոխություն մտցնել, որովհետև աստվածադիր խորհուրդը այսպես է։ Բայց պետք է հասկանանք մի բան, որ ամուսնությունը դա ոչ թե հաջողանալը կամ հաջողացնելը մեր անձերը, ասենք թե մեկը, որ ամուսնանում է, մտածում է, որ այդ կինը իրեն պիտի երջանկացնի, իսկ կինը ամուսնանալով մտածում է, որ ամուսինը իրեն պիտի երջանկացնի, այսպես մտածելով
երկու եսասեր մարդիկ իրար հետ ամուսնանալով երկար չեն դիմանա։ Քրիստոնեական հավատք պետք է ունենան այդ մարդիկ։ Պետք է հասկանան եւ պատրաստվեն նաեւ եկեղեցուն ամուսնությանը, որ ամուսնությունը խաչ է նաեւ։ Եվ եթե մեզ ամուսնանալու ժամանակ, ամուսնացնելու ժամանակ քավորը խաչը բռնում եւ քահանան ուռնում է մեզ Սուրբ խաչով, դա խորհրդանշում է, որ Քրիստոս մեզ միացնում է եւ Քրիստոսի խաչի չափ։ Մենք պետք է իրար սիրել, սիրենք զոհելով ինքներս մեզ հանուն ուրիշի, որի հետ ամուսնանում ենք։ Այդ գիտակցությունը շատ կարեւոր է, որպեսզի ես երջանկացնեմ իմ երկրորդ կեսին, որպեսզի ես Քրիստոսի պատկեր լինեմ իմ կնոջ համար, իսկ կինը մտածի, պետք է մտածի, ես պետք է եկեղեցու պատկեր լինեմ իմ ամուսնու համար։ Միասին երկինք պետք է գնանք, պետք է դաստիարակենք մեր զավակներին այնպես, որպեսզի իրենք են մեզ հետ երկինք գնան։ Եկեղեցու և ազգի նկատմամբ պետք է ունենանք պատասխանատվության զգացում, դաստիարակելով քրիստոնյա վայել և հայեցի օրեն մեր զավակներին։ Ամուսնությունը մեծ խորհուրդ է, աստվածային շնորհ հաղորդում ամուսնացածներին, բայց առանց Քրիստոսի, առանց միասնական աղոթքի, առանց հաղորդության, առանց հոգևոր կյանքի և առանց ներման իրար նկատմամբ ամուսնությունը երբեք չի պիտի հաջողվի և երկար չի կարող տևի։ Եվ նույնիսկ եթե տևելու է, սերը չի պիտի լինի մեջտեղը։ Շատ կարևոր է ուստի Քրիստոսից սովորել սիրել իր խաչի չափով, իրար ներել, իրար հետ խոսել, Քրիստոսից հայցել միությունը, որովհետև մարդկային բնությունը տկար է, բոլորս եսասեր ենք, բոլորս ունենք այդ աղտը մեր մեջ, բայց պետք է հաղթահարենք սիրելով և զոհվելով հանուն ուրիշին։ Ուրեմն ոչ թե ես ինձ համար կին եմ առնում երջանիկ զգալու համար, այլ ես պետք է երջանկացնեմ դիմացին, որի համար պատասխանատու եմ դառնում, և պետք է հասկանա, որ միասին պետք է հասնենք երկնքի արկայությունը։ Սա շատ կարևոր խորհուրդ է, ամուսնությունը, որովհետև ամուսնության խորհուրդից, ընտանիքից կախված է, եթե առողջ է, առողջ կլինի նաև պետությունը, ամբողջ ազգը առողջ կլինի, եկեղեցի էլ առողջ կլինի։ Իսկ եթե հիվանդ է, եթե դժվարանում է ամուսնությունը մնալ հավատարիմ, ապա զավակները նաև պիտի տուժվեն, և զավակները վատորինակ պիտի առնեն, և այդպիսով ազգը, պետությունը, եկեղեցի մեծ վնաս պիտի կրի։ Խնդրենք Աստծուց, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսից միավորության շնորը, որպեսզի կարողանան մեր բոլոր ամուսնությունները սուրբ և քրիստոնեական ամուսնություններ մնան ամբողջ կյանքի ընթացքում։ Մենք նաև կարողանանք օգտակար լինել նրանց, երբ որ անցնում են դժվար պահերը, մեր աղոթքով, մեր խոսքով, մեր բարի վերաբերմունքով և ցավակցությամբ։ Մարդ պետք է ցավը զգա, եթե ընտանիքի դիմացի, ընտանիքի մեջ խնդիր կա, և պիտի ճանա օգնել։ Բայց ամուսնությունը քրիստոնեական մի է և անլուծանելի է, ինչպես Քրիստոսի և Եկեղեցու միջև կապը։ Ամեն։Մարդը հեռանում է Աստծոց, նա կորցնում է կյանքի ածը, և դրա փոխարեն աշխարհ նրան խոզի եղջյուր է պարգևում։ Նա կորցնում է Աստծո բարեկամությունը, և դրա փոխարեն խոզարազնին իրեն դառնում նրա բարեկամները։ Աստծոց հեռացող մարդը երկնքի տնից խոզանոց է գնում։ Երբ անդրադարձավ իր վիճակին, ինքն ասաց. «Հորստան մեջ քանի կորզավորներ կան, որոնք իրենց պետք եղած կերագրից ավելին ունեն, մինչ ես այստեղ քաղցից մեռում եմ»։ Մի քանի հաստատումներ։ Երեք իմաստներ կարող ենք տեսնել այս պարագայի մեջ, երբ անդրադարձավ իր վիճակին, այսինքն, երբ գիտակցեց, որ ինքն այստեղ չէ, որ պետք
էր որ լիներ երբ հիշեց իր հայրական տան հանգստավետ պայմանները երբ հիշեց իր հոր ծառաների իրանելի վիճակը երբ մանավան մտապերեց այն ջերմ ու խորսերը որ հայրը տածում էր իր նկատմամբ վճարեց իր հոր մոտ վերադառնալ նրա կիրը գնետվել նրա ոտքերին փարվել եւ խոստովանել որ ինքը մեղանչել էր աստծո եւ նրա դեմ եւ որ ինքն այլևս աժան չէր նրա որդին կոչվելու անդրադարձավ իր վիճակին այս բառերը նաեւ ցույց են տալիս որ գիտակցության եկավ եւ սկսեց ինքն իրեն տեսնել այնպես ինչպես որ էր նա անդրադարձավ մեղքի կորզանարար բնությանը աշխարհի եւ մեղքի սերը առիջին տալիս որ անդրադառնար իր իրավիճակին նա սկսեց ճշմարտությունը տեսնել միայն այն ժամանակ երբ իր սրտի մեջ իր հոր մոտ վերադառնալու փապակ արթնացավ Մեզանից քանի՞ս են անարակ որդու նման անդրադառնում իրենց վիճակին։ Եվ եթե անդրադառնում են, անարակ որդու նման ասում են՝ «Ելնեմ գնամ հորս մոտ»։ Անդրադարձավ իր վիճակին։ Նրան, որ իր սրտի եւ հոգու խորքերը մի ծարավ կար, մի դադարություն կար եւ թե այդ ծանր ու դադարությունը լցնելու համար նա պետք էր իր հոր մոտ վերադառնար։ Անարակ որդին նախքան իր հայրական տնից հեռանալը բնավ չէր տարավում հոգևոր ծարավով կամ սրտի դատարկությունից այդ հոգևոր ծարավ իր սրտի դատարկությունը հանդես եկան իր կյանքի մեջ երբ կամովի հեռացավ իր հայրական օջախից ինքն իրեն ասաց հորս տան մեջ քանի գործավորներ կան որոնք իրենց պետք եղած կերագրից ավելին ունեն մի քանի նշումներ Որոնք են այստեղ հիշված գործավորները, որոնք իրենց պետք եղած կերագուրից ավելին ունեն։ Հստակ է, որ նրանք հրեաներ են եւ ոչ թե հրեշտակները, ինչպես ոմանք կարծում են։ Մի քիչ խորտ պիտի լիներ հրեշտակներին գործավոր կոչել եւ նրանց մասին ասել, թե նրանք իրենց պետք եղած կերագուրից ավելին ունեն։ Այս բացատրությունը ագնարգություն է այն բոլոր բարիկների եւ բարերարությունների մասին, այն բոլոր հրաշքների ու նշանների, որոնցով Աստված շրջապատեց Իսրայել ժողովրդին։ Բարև ձեզ։ Եթերում եկեղեցական լուրերն է։ Ամբողջ շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Ինչու ենք հավատամքի մեջ ասում հավատամք ի կաթողիկե եւ առաքելական Սուրբ Եկեղեցի։ Այդ բարերի իմաստի մասին է խոսել Սրբազան քահանայապետը սեպտեմբերի 17-ի ընդհանուր ընկերության ժամանակ։ Հիշեցնելով Սուրբ Գյուրեղ Երուսաղեմացու խոսքերը քահանայապետը բացատրել է, որ եկեղեցին կաթողիկ է, այսինքն ընդհանրական է, որովհետև սփռված է ամբողջ աշխարհում։ Ամենուրեք սովորեցնում է ամբողջ ճշմարտությունը, որ մարդ պետք է իմանա թե երկնային և թե երկրային բաների մասին։ Այսօր Քրիստոսի փրկության ավետիսի մասին խոսվում է աշխարհի բոլոր լեզուներով։ Եկեղեցին կոչվում է առաքելական, որովհետև ծնվել է որպես առաքված աշխարհում ավետարանը տարածելու և մարդկանց հոգիների փրկությունը ծառայելու համար։ Դա նշանակում է, որ ոչ մի քրիստոնյա չի կարող փակվել ինքն իր մեջ և մտածել, որ միայն ինքն է ընտրյալ, այլ պետք է քարոզի ավետարանը, որպեսզի ուրիշներն էլ մոտենան Աստծուն, ուրիշներն էլ իր հետ միասին կիսեն Քրիստոսի պարգևած ուրախությունն ու հույսը։ Ունենալ կաթողիկ է և առաքելական եկեղեցում պատկանելու գիտակցությունը նշանակում է անտարբեր չլինել ուրիշների ցավի նկատմամբ, չլինել եսակենտրոն և որպես Քրիստոսի առաքյալների հաջորդ, գնալ և սեր փրկության հույս քարոզել մարդկանց, թե խոսքով և թե գործով, ասել է Սրբազան քահանայապետը։ Ունգնդրության վերջում նա հայտնել է հավատացյալներին, որ սեպտեմբերի 21-ին մեկնելու է Ալբանիա և խնդրել ընկերակցել իրեն աղոթքներով։ Սեպտեմբերի 17-ին Ֆրանցիսկո Սրբազան քահանայապետը ստորագրել է որոշումներ, որոնք ճանապարհ են հարթում, որպեսզի կաթողիկե եկեղեցու սրբերի շարքը դասվեն ևս երկու նվիրյալ սրբակեն ցաղանձինք։ Հնդիկ քահանա երանելի Ժոզեֆ Վացը և իտալացի միազնուհի երանելի Մարիա Քրիստինան։ Ժոզեֆ Վացն ապրել է 17-րդ դարավերջին և 18-րդ դարասկզբին։ Հայտնի է որպես Ցեյլոնի, այժմյան Շրիլանկայի կաթողիկ եկեղեցուհի։ Վացը երանելիների շարքն է դասվել 1995 թվականին Հովանես Պողոս II պապի կողմից։ Վացը սրբերի շարքը կդասվի հավանաբար 2015 թվականի հունվարին քահանայապետի Շրիլանկա այցելության ժամանակ։ Իսկ երանելի Մարիա Քրիստինան միաբան էր անարատղիության միաբանության, ապրել է 18-րդ դարավերջին և 19-րդ դարասկզբին։ Հայտնի է իր խոր ջերմեռանդությամբ, Աստուծո հանդեպ անսահման սիրով և նվիրվածությամբ։ Մարիա Քրիստինայի սրբադասման օրը դեռևս չի հայտարարվել։
Վատիկանում շարունակում են ուղիներ փնտրել եկեղեցու կառավարման համակարգը բարելավելու և ժամանակակից մարտահրավերներին ավելի արդյունավետ կերպով արձագանքելու համար։ Ինչպես գիտեք, Ֆրանցիսկո Սրբազան քահանայապետը ջանում է իր ձեռնարկած բարեփոխումներն իրականացնել 8 կարդինալների առաջարկած քայլերով և խորհրդատվությամբ։ 8 կարդինալների խորհրդի հերթական նիստը տեղի ունեցել սեպտեմբերի 15-ից 17-ը Ռոմում։ Ինչպես հայտնել է Սուրբաթորի մամլո քարտուղարը, կարդինալները քննել են ֆինանսատնտեսական համակարգի վերակազմակերպման աշխատանքները, որոնք նոր տնտեսության քարտուղարության ստեղծմամբ բավական առաջ են գնացել։ Քննել են խնդիրներ կապված ընտանիքի, եկեղեցում և հասարակության մեջ կնոջ դերի, երիտասարդության, աշխարհական շարժումների և այլ բազում ոլորտների հետ, որոնցում հարկ է թարմացնել եկեղեցու արժեքների ամրապնդման մեխանիզմները։ 8 կարդինալները նաև պատրաստում են նոր տեքստ կարդինալների ծերակույտի սահմանադրության համար։ Դրա նպատակը, ինչպես քահանայապետները նախկինում ասել, եկեղեցու կառավարման համակարգը ավելի բաց ու զգայուն դարձնելն է եկեղեցական բոլոր միավորների խնդիրների նկատմամբ։ Հրաժարումը նեղ խոհանոցային խնդիրների, ինտրիգների վրա կենտրոնանալուց, մարդկանց հոգիների փրկությանը առավելագույնս ծառայելու նպատակով։ Քահանայապետի նախաձեռնած բարեփոխումները երկար ու բարդ գործընթաց են ու ստիպտուղները քաղելու են աստիճանաբար, ինչպես բացատրում են Վատիկանում։ Սեպտեմբերի 13-ին Պոլսի Գաղատիայի Սուրբ Փրկիչ եկեղեցում տեղի ունեցավ Գերաշնոր Տեր Լևոն Արքեպիսկոպոս Զեքիանի եպիսկոպոսական ձեռնադրության և ոցման արարողությունը։ Ձեռամբ տանն Կիլիկիո Կաթողիկե հայոց ամենապատիվ Ներսես Պետրոս 19-րդ Կաթողիկոս Պատրիարքի 2014 թվականի մայիսի 21-ին Ռոմի Սրբազան քահանայապետը, այն ժամանակ դեռևս ծայրագույն վարդապետ հայր Լևոն Զեքիանին, անվանեց առաքելական կառավարիչ Պոլսի Հայ Կաթողիկե համայնքի, շնորելով նրան արքեպիսկոպոսի աստիճան։ Գերաշնոր Տեր Լևոն արքեպիսկոպոս Զեքիանը Մխիթարյան միաբանության անդամ է, ականավոր հայագետ, աստվածաբան, Վենետոյի գիտության, գրականության և արվեստի ինստիտուտի թղթակից անդամ, հայկական ուսումների միջազգային ընկերակցության պատվավոր անդամ։ Տիրապետում է հայերեն, թուրքերեն, իտալերեն, ֆրանսերեն, գերմաներեն, անգլերեն և ռուսերեն լեզուներին։ Հեղինակ է մոտ 100 գիտական ուսումնասիրությունների և հոդվածների ու գրքերի։ Արքեպիսկոպոս Զեքիանի ձեռնադրությանը ներկա էին տարբեր եկեղեցների հոգևորականներ, թուրք պաշտոնյաներ, հասարակական գործիչներ և հավատացյալներ։ Հայ Կաթողիկե եկեղեցու եպիսկոպոսատ սինոդի խնդրանքով տան Կիլիկիո Կաթողիկե հայոց ամենապատիվ Ներսես Պետրոս 19-րդ Կաթողիկոս Պատրիարքը նամակով խնդրել էր Ֆրանցիսկոս Սրբազան քահանայապետին, որ մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի կապակցությամբ հայկական ծեսի ամբողջական շքեղությամբ Սուրբ Պատարագ մատուցվի Ռոմի Սուրբ Պետրոսի տաճարում նախագահությամբ Սրբազան քահանայապետի ի ոգեկոչումն հիշատակի 1.5 միլիոն հայ զոհերի և արդարություն պահանջելով աշխարհի պետություններից ու ցեղասպանության ճանաչում թուրքական կառավարությունից։ Սրբազան քահանայապետը սիրով ընդառաջել է հոգևոր տիրոջ խնդրանքին։ Հայկական Սուրբ Պատարագը Սուրբ Պետրոսի տաճարում կմատուցվի 2015 թվականի ապրիլի 12-ին։ 2014 թվականի սեպտեմբերի 2-ից 10-ը Զմարի Վանքում գումարված Հայ Կաթողիկե եկեղեցու եպիսկոպոսատ սինոդի տարեկան ժողովի ընթացքում եպիսկոպոսները գոհունակություն են հայտնել այդ կարևոր իրադարձության արդիվ և հատուկ հանձնախումբ կազմել հանրությանը իրազեկելու և ուխտավորների ուղևորությունը դեպի Հռոմ կազմակերպելու համար։ Սինոդը կոչ է անում հայ ժողովրդին մեծ թվով մասնակցելու այդ պատմական և հույժ կարևոր արարողությանը, որին ներկա կլինեն բազմաթիվ բարձրաստիճան հոգևորականներ տարբեր եկեղեցիներից, քաղաքական գործիչներ և աշխարհական հավատացյալներ։ Ի դեպ, եպիսկոպոսատ սինոդում խոսվել է նաև ցեղասպանության հայ նահատակների ընդհանրական կաթողիկե եկեղեցու կողմից երանացման ուղղությամբ տարվող աշխատանքների մասին, որոնք իրականացնում է այդ նպատակով ստեղծված հատուկ հանձնաժողովը։ Ռոմի Սրբազան քահանայապետը սիրով ընդունել է նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի 2015 թվականին Հայաստան այցելելու մասին պաշտոնական հրավերը, որը նախագահն արել է սեպտեմբերի 19-ին Ռոմում Սրբազան քահանայապետի հետ հանդիպման ընթացքում։ Սրբազան քահանայապետը վստահեցրել է, որ իր սրտի ցանկությունն է գալ Հայաստան։ Սեպտեմբերի 19-ից 22-ը Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ Երևանում տեղի ունեցավ Հայաստան-Սփյուռք 5-րդ համահայկական համաժողովը մոտ 1000 մասնակիցներով։ Հայաստանի, Արցախի և Սփյուռքի տարբեր հասարակական, քաղաքական, պետական, մշակութային և հոգևոր գործիչներ, լրագրողներ։ Համաժողովին մասնակիցներին իր օրհնության խոսքում տան Կիլիկիո Կաթողիկե հայոց ամենապատիվ Տեր
Ներսես Պետրոս 19-րդ Պատրիարք Կաթողիկոսը կարևորել է հայոց ցեղասպանության ճանաչման եւ հայոց պահանջատիրության խնդիրը։ Այդ նպատակին հասնելու համար անհրաժեշտ համարել Հայաստան, Սփյուռք, Արցախ ողջ ներուժի եւ հոգեվոր կառույցների միասնականությունը։ Մայրաթոր Սուրբեջ միասնից համաժողովի մասնակիցներին օրնության խոսքն է բերել Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը, նշելով, որ նախորդ բոլոր համաժողովներն էլ արդյունավետ են եղել հայրենիք Սփյուռք կապերի մերձեցման ուղղությամբ։ Կաթողիկոսը հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ կարևորել է հայ ընտանիքների աճը, նշել, որ սիրիական հակամարտության առաջին իսկ օրերից եկեղեցին եւ պետությունը բոլոր հնարավոր միջոցները կիրառել են միջազգային հարթակներում բարձրաձայնելու խնդիրը, որպեսզի տեղահանված սիրիա հայերը կարողանան վերադառնալ եւ ապրել իրենց տներում։ Արամ առաջին Մեծիտանուն Կիրիկյո կաթողիկոսը ցավով խոսել է արտագաղթի Արցախի չլուծված խնդիրների մասին։ Նա նշել է, որ Սփյուռքը նույնպես ունի իր մարտահրավերները։ Մեր համայնքների կարողությունները կամաց-կամաց դառնում են անբավարար մեր կարիքների համեմատ, եւ մենք իրավունք չունենք մակերեսային արժեվորումներով մոտենալ համահայկական տագնապներին։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ մենք իրավունք չունենք անտարբեր լինել մեր ազգի բռնաբարված արժեքների նկատմամբ, նշել է Արամ առաջին Մեծիտանուն Կիրիկյո կաթողիկոսը։ Մի քանի օր առաջ Չինաստանի համալսարաններից մեկի հանրակացարանում փրկարարները մի նորացին են գտել ու հանել կոյուղու խողովակից։ Ուսանողները երեխայի ձայն են լսել զուգարանից և կանչել փրկարարներին։ Երեխային փորձել են խողովակից դուրս հանել զուգարանակոնքից, բայց չի հաջողվել, ապա կտրել են կոյուղու խողովակը և ազատագրել հրաշքով կենդանի մնացած մանկանը։ Երեխայի կյանքին այժմ վտանգ չի սպառնում։ Այդ հրեշավոր արարքի հեղինակը երեխայի մայրն է, մի ուսանողուհի, ով զուգարանում ծնել է երեխային և ցանկանալով թաքցնել ղեկավարներից և տեղական իշխանություններից, իր երեխային պարզապես գցել է զուգարանը։ Նմանատիպ մի դեպք Չինաստանում գրանցվել էր նաև մի քանի ամիս առաջ, և երեխային դարձյալ փրկել էին հրաշքով։ Խնդիրն այն է, որ երկու դեպքում էլ այդ երեխաներն իգական սերի են։ Շատերը գերադասում են իրենց թույլատրված մեկ երեխան Չինաստանում արական սերի ունենալ։ Սա ևս չինական կառավարության մեկ երեխա ունենալու ստիպողական քաղաքականության հետևանքն է, ինչպես նաև անթիվ անհամար հղիությունների արհեստական ընդհատումները, աղջիկ երեխաների սպանությունները։ Բայց փառք Աստծո, որ մի քանիսն այս պատմության երեխայի նման փրկվում են։ Աղոթենք մեր երեխաների և մայրերի համար։ Կհանդիպենք։Ազատան համայնքի Սուրբ Աստվածածին հայ կաթողիկե եկեղեցու հնամենի քարերի աչքի առջևով բազում դարեր ու իրար հաջորդող սերունդներ են եկել ու անցել։ Եկեղեցու կամարների ներքո առաջին աղոթքը առաստված բարձրացել է 7-րդ դարում, 12 դարանց միայն 1890-ական թվականներին եկեղեցին վերակառուցվել է գյուղի կաթողիկե համայնքի հանգանակությունների շնորհիվ։ Համատարած աստվածուրացության տարիներին Ազատանի Սուրբ Աստվածածին եկեղեցին ևս անմասն չմնաց փակվելու և պահեստի վերածվելու վտանգից։ Երկար տարիներ անց 1996 թվականին միայն սրբազան հայր Ներսես Ներսիսյանի նախաձեռնությամբ եկեղեցին վերակառուցվեց և վերաուծվեց։ 1997 թվականի դեկտեմբերի 27-ին եկեղեցում մատուցվեց առաջին Սուրբ Պատարագը, ինչը մինչև այժմ վառ է ազատանցիների հիշողություններում։ Ամբողջ գյուղը հավաքված էր, նույնիսկ տեղ չկար եկեղեցում, մարդիկ հավաքվել էին, մեծ հավատքով էլ գալիս էին։ Մեծ ծննդյան օրն էր, մեծ պատարագ եղավ, հենց առաջի անգամ էր մադաղ բաժնվեց, ամեն ինչ եղավ։ Սուրբ Աստվածածին եկեղեցին օրեոր զարթոնք է ապրում, և հավատացյալների ներքին ուժն ու Աստծուն մոտենալու ձգտումն է ավելացել, և եկեղեցու արտաքին տեսքն է բարելավվել։ Միշտ պատարագ եղել է, կամ շաբաթ օրերը, կամ կիրակի օրերը, տոնական օրերն էլ պարտադիր էր, ամեն ցիսակադարությունները կատարվում է այստեղ։ Միշտ եկեղեցին եղել է կազմակերպված, ամեն տաղավարը իր ամեն բանս կատարել է իր օրենքներով, ասենք որպես կաթոլիկ եկեղեցու
հավատացյալ միշտ գալիս եմ, գնում եմ, իմ երեխեքսել նվիրված են, իմ երկուտղեսել։ Վերջին մի քանի ամսվա ընթացքում վերանորոգվել ու լուսավորվել է Սուրբ Սեղանը, փոխվել են վարագույրներն ու սփռոցները, ավելացել են գորգերը։ Այս տարի նախատեսում ենք որոշ շինարարական աշխատանքներ։ Հիմա գյուղի բնակիչներից ես արդեն մոտ $3,000 չափով գումար եմ հավաքել։ Հիմա պատվիրել ենք դռները եւ պատուհանները, եւ եկող շաբաթ արդեն կմեկնարկենք, որ պիտի տեղադրենք։ Դրանից զատ նաեւ մեր հայկական Կարիտաս բարեսիրական կազմակերպությանը խնդրել են, որ իրենք էլ պիտի օգնեն, որ բոլոր այս պատուհանակոկերը մեկ կտոր տրավերդին քարով պիտի տեղադրեն գեղեցիկ, եւ կողքերը նաեւ հարդարենք։ Մեր եկեղեցին է, մենք ենք պարտավոր համեկս յուրաքանչյուր սորվից է մի բանովը օգնենք։ Սպասում եմ, որ վերանորոգվի, ավելի գեղեցիկ կլնի, ավելի հաճելի կլնի եւ երեխաներն էլ ավելի շատ կսկսեն հաջողել։ Պատերնությունը շատ մեծ է, ամեն ինչ սկսել է, եթե մինչեւ վերջ դուք մի 10-15 օր հետո պիտի գալա ձեռնեք, այս պատուհանները փոխվում են, ինտերները փոխվում են, բոլորը ձեր նարեկի նախաձեռնությամբ։ Ազատան համայնքում ապրում են 180 կաթողիկի ընտանիքներ, ամբողջ բնակչության շուրջ 30%-ը։ Ապրում են հաշտ ու համերաշխ, առաջնորդվելով մեկ ընդհանուր եկեղեցու գաղափարախոսությամբ։ Հազար 1952-ի զնունդ եմ, այսինքն Սուրիայեն գուկանք մենք։ Մինչև բակալորիա հոն հասակի է սորվեցա դպրոցներում մեջ, վերջ երբ որ բակալորիա արի կացի զումարովանք մեր հայգատոյգի դպրևանք, հոն 3 տարի մնացի, վերջի կացի հրոմ։ Հրոմ մնացի 6 տարի, արձա սերնատրվեսը հասակի։ Հասակի 4 տարի մնացի, 1 տարի արկամիշտի, վերջը 85-ին փոխատրվեսը Դերզոր։ Ուրեմն երբ որ կացի մեր եկեղեցին հին էր, և ստիպվեցանք վար առնել, և նոր շինել։ Ասիկա հիմնված է անշուշտ այդ հին եկեղեցին 1885-ին, այս ժողովրդաբերությունը Դերզորի, մեր հայ քաղաքին հանդերվա։ Հոն, ասիկա մեր ժողովրդաբերական գյանքը կսպաղած է 5-2 պանով, խպայրություն ունեինք Սուրպերիտայի, և մյուս եկեղեցիներուն հետ մեր հարաբերությունները լավ էին, նույնիսկ այլասկներուն հետ մեր հարաբերությունը լավ էր, գերթային գուկայինք, դոներո արիտով, երենք մեզի գուկային, մենք ալ գերթայինք, բայդրազմը սկսել են վերջ բոլոր մարդիկը սկեցին, բոլորն պախանք ընդեղ են, մինչ հասակե ոմանք կացին, ոմանք Հալեբ, ոմանք Դամասկոս, ոմանք դուրս եկան, ոմանք Հայաստան եկան, այս մեսով սիրության եղան բոլոր մեր հայ համայնքը անավանդ։ Հոն քրիստոնյաները ընդհանուր գերբով տիվով քիչ են, այսինքն բոլոր քրիստոնյաները 200 ընտանիքի չափ են Դերզորի մեջ, ունինք Ասորի Օրդոքս, ունինք հայ գատույգի, հայ առաքելականներ, և ունինք նաև լադին եկեղեցին, բոլորը 200 ընտանիք։ Բոլորը ազմադրանազմեն վերջ սկեցին, մարդ չի մնաց Դերզոր, ոչ կահանա, ոչ քրիստոնյա, բոլորն պախան, որով բայդրազմ գզարնեին, մեր եկեղեցիները 40 եղան,
այսօր համար եւ դժվար է ինչ հիմա չգրսա մարդ երթալ չգրսավ դառնալ դեսնել երվիճակը իրդան վիճակը եւ այն ոմանք դժվարավ կացին բայց մոդանկա մոդանկի դակ կսան յոթ դարի իրարու հետ ապրերենք դյուրինչե հերանալ իր արմե պաշնուրի դյուրին պանչե ազդոգամ կտողլ գխնտրենք որ ազդված խաղաղթյուն պերե սուրյո մեջ առաջվա բես տարնա և ամեն մարդ իր դեղը տարնա լավ ապրի հոս աշյու օրդամյության մեզ սկացրի որ համասայնություն գա պանգա աշխատանքը միասնապար եւ ժողովուրդը երկակուկա ադալ մեզ բանի գավված են աշիգեն եկի ասվու իրենց համայնքին ասել մի հիտարություն գա բաճարի մեզի համար Մեր հաղորդումը մոտեցավ իրավարդին սիրելի բարեկամներ, Աստծո սերը եւ խաղաղությունը թող մնա ձեր հետ։